Jeg vet ikke om du har hørt om Lerbatirovitsjoket. Iran har påtrådt Tyrkia og Aserbajdsjan til Aiskan spasfats harvatse. Verchin shorjanum Pashinyani aitsa Iran yev handipume Irani nakhagayi het hens aynpes tegi chunetsav da ir mech neralumer ir khorurte yev Iranakan vernakhava pastoren tsankanumer handipel Hayastani ghekavari het knarkelu hamar taratsashorjanum tirokh iravichaka. Հետևյալն է տարածաշրջան իրավիճակը, որ մինչև այսօր Ադրբեջանը և Թուրքիան իրենց չեն ուզում հանդարտեցնել և իրենք միշտ փորձում են Հայաստանի դեմ ագրեսիա դրսևորել և նաև ագրեսիա դրսևորել բոլոր այն երկրների դեմ, որոնք Հայաստանին աջակցություն կցուցաբերեն։ Այս դեպքում Հայաստանին աջակցություն ցուցաբերող երկրներ չկան, կան երկրներ, որոնք այդ ամեն ինչը համատեղում են իրենց շահի հետ, այսինքն Իրանին հաստատ շահեկան չէ, որ մեր տարածաշրջանում Թուրքիան և Ադրբեջանը հզորանան, և բնականաբար դա օրերից մի օր նաև ազդելու է Իրանի անվտանգությանը։ Իրանի դեմ Թուրքիա և Ադրբեջանի ագրեսիան միշտ էլ եղել է, և իրանական ու թուրքական մամուլը հետևելիս հասկանում ենք հետևյալը, որ թուրքերի, իրանցների ու ադրբեջանցների միջև ինչ-որ խնդիրներ են հասունանում, խնդիրներ տարբեր քաղաքական, տարբեր հայացքների շուրջ, բայց այդ խնդիրները հասունանում են, և այդ խնդիրները բերելու են իրենց հետ իրենց հետևանքները։ Չի բացառվում, որ առաջիկայում Թուրքիան ու Ադրբեջանը Իրանին մարտահրավեր կնետեն, որից հետո արդեն իսկ պարզ կլինի տարածաշրջանում ամբողջ իրավիճակը, թե ով է տնօրինելու դրան։ Հայաստանի համար շատ կարևոր ժամանակաշրջան է, բայց կան գործընկեր պետություններ, որոնք այո, փորձում են Հայաստանին աջակցել, օգնել։ Իրանը լրջագույն մարտահրավեր է նետում Ադրբեջանին, իսկ Թուրքիան դեռևս համբերում է։ Թուրքիան ինքը փորձում է այս ընթացքում օգտագործել Ադրբեջանին, հասկանալու համար հետևյալը, թե ինչ հետևանքներ կլինի Ադրբեջանի համար Իրանի հետ լարված հարաբերություններ ունենալը, և հետևաբար կստուգեն Իրանի ուժը և զգոնությունը, եթե կարծեն, որ Իրանը իրենց համար թույլ պետություն է իրենց դեմ, ապա իրենք գնան կոնկրետ գործողությունների քայլերի Իրանի դեմ, և տարածաշրջանում կփորձեն թուլացնել Իրանի։ Բայց մինչև այսօր Թուրքիան երբեք դա չի արել ու երբեք դա չի հասկանալու։ Թուրքիան միշտ էլ վախեցել է Իրանից, որովհետև տարածաշրջանում շատ երկրների հետ կարելի է խոսել այնպես, ինչպես ուզում ես, լավ գիտակցելով իհարկե հետևանքները, բայց Իրանի հետ երբեք ոչ մի պետություն չի խոսել այնպես, ինչպես ուզում է, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որի հետ Իրանի հարաբերությունները լարված են, և Թուրքիան փորձում է նաև դա օգտագործել, այսինքն ամերիկացներին ևս դրդել Իրանի դեմ։ Չի բացառվում, որ դա հենց այդպես էլ լինի, Թուրքիան վերցնի Ամերիկայից ամեն ինչ, հնարավորություններ, և դուրս գա Իրանի դեմ։ Բայց դա դեռևս անիրատեսական է, որովհետև Թուրքիան ռուս-ուկրաինական պատերազմով է տարված, Թուրքիայի գերնպատակն է այս ընթացքում թուլացնել Ռուսաստանի դաշնությանը, և իրենց համար հիմա ամենաառաջնային խնդիրը դա Ռուսաստանն է և վերջ։ Թե ինչ կլինի հետո արդեն Իրանի հետ, դա պարզ կլինի միայն ռուս-ուկրաինական պատերազմից և հայ-ադրբեջանական սահմանազատում իրականացնելուց հետո։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Եվրոպացի դիտորդական խմբերը Հայաստանի Հանրապետությունում են արդեն մի քանի օր է, և նրանք արձանագրել են ադրբեջանական կողմի խախտումներ, ադրբեջանական զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս, ոչ թե 10 մետր, 100 մետր, այլ կիլոմետրերով ներխուժել են Հայաստանի սահմաններից ներս ու տեղակայվել են ու զորքեր են կուտակել։ Եվրոպացների մուտք գործելուց հետո ըստ էության որոշ հատվածներում ադրբեջանական զորքերը հետ են քաշվել, որովհետև իրավիճակը դուրս էր գալիս իրենց վերահսկողությունից, և եվրոպական ճնշումների արդյունքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշում կայացրեց, որ ճիշտ կլինի հետ դառնալ իրենց նախկին դիրքեր։ Ադրբեջանի համար հիմա կարևոր է այս ընթացքում իրենց ժողովրդին համոզեն, որ ուզեն թե չուզեն, իրենք կանգնած են խաղաղության
Արջև եւ բնականաբար այս դեպքում իրենք Հայաստանի Հանրապետությունից որևէ տարածք ուզելու եւ նման պահանջներ ներկայացնելու իրավունք չունեն, որովհետեւ իրենք ստացել են Լեռնային Ղարաբաղը։ Հայաստանի Հանրապետության հետ Ադրբեջանը չունի որևէ խնդիր, եթե Ղարաբաղի այն շրջանները, որոնք իրենց պետք է հանձնվեին, հանձնված են, այլ տարածքային կոնֆլիկտ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ չի կարող տեղի ունենալ, որովհետեւ կան հստակ քարտեզներ, որոնք արձանագրում են Հայաստանի եւ Ադրբեջանի իրական սահմանները, եւ այդ քարտեզներով էլ պետքա տեղի ունենա սահմանազատումը ու սահմանագծումը, որից հետո, ինչպես որ տեղի է ունենում նորմալ պետություններում, հիմնականում լինելու է հետեւյալը, եթե իհարկե այսպես կլինի, բայց 90%-ով այսպես է լինելու. Պաշտպանության բանակը չի կանգնելու սահմանի կանգնելու են սահմանապահներ, որոնք դիտորդական աշխատանքներ են տանելու սահմանախախտերին, բռնելու եւ հայտնաբերելու համար։ Զորքերով, զենքերով, զինտեխնիկաներով սահմանին չեն տեղակայվելու, այդ ամենի չտեղի ունենալու այլ վայրում, եւ բնականաբար այս ամենի չնպաստելու է սահմանին խաղաղության։ Տանկերով, զենքերով ամեն ինչ պետք է հետ քաշվի։ Եվ այս դեպքում միայն հայ-ադրբեջանական սահմանին կլինի բոլոր երազած այդ խաղաղությունը, որի համար էլ բոլորը այսքան պայքարում են։ Ադրբեջանի նախագահը, քանի որ վարում է ռազմատենչ քաղաքականություն եւ իր համար նշանակալին այն է, որ ինքը հնարավորինս ավելի շատ տարածքներ կարողանա Հայաստանից խլել, չի կարողանում Ալիևը բացատրել իր սեփական ժողովրդին, որ այն ինչ վերցրեցինք, էս էր։ Սրանից այն կողմ Սևան, Երևան, էս ամեն ինչ իրենց համար ուղղակի երազանք է, որը ի կատար չի կարող ածվել, որովհետև դրա դեմը առնելու է ոչ թե հայկական բանակ, այլ ամբողջ աշխարհը։ Եվրոպացիները կանչում են Ալիևին իրենց մոտ, մինչև վերջ սեղմում են Ադրբեջանի նախագահին, հասկանալու համար, թե ինչու է Ալիևը նման ագրեսոր քաղաքականություն վարում եւ ինչու է ինքը իր ժողովրդին համոզել, որ բոլոր տարածքները պետքա գրավեն։ Էդ ինչպես որոշվեց, որ Ադրբեջանինն է Երևանը, էդ ինչպես որոշվեց, որ Սևանն են ուզում, եւ էդ ինչպես որոշվեց, որ առանց Հայաստանի Հանրապետության իշխանությունների կամքի Ադրբեջանը պետքա Հայաստանը ճեղքի եւ միջանց կստանա։ Սրանք իրենք իրենցով որոշեցին, որ իրենք պետքա միջանց կվերցնեն Հայաստանից, եւ Հայաստանը ուզի թե չուզի պետքա տա, եթե չտա, ուրեմն զենքերով, զորքերով կմտնեն, կճեղքեն, կասեն եկեք ստորագրեք, որ միջանցքը մերն է։ Հակառակ պարագայում կշարունակվի նոր տարածքների գրավումը ադրբեջանական բանակի կողմից։ Փորձեցին էս ամեն ինչը բնականաբար անել ադրբեջանցները, բայց էս ամեն ինչը չի ստացվել, եւ նման բոլոր ագրեսիվ գործողությունները դատապարտված են ձախողման ադրբեջանական բանակը։